Ara! Քեզ սպասեր կտեսնվինք։ Բարի գալուստ, Մելո։ Էդ կուզես ես ուրախ ես, հա, որ կտեսնիս։ Հա, շատ ուրախ եմ։ Ինչիդ վրա ես շատ ուրախ։ Որ էլ Նարեիս ներվերը չես ուտե։ Ինչի՞ իրա։ Ասես, որ Նարեին էլ նեղություն չես տա։ Լսի, եթե մյուս անգամ այդպես բան կրկնիր, կլոխդ կքաշեմ վրայից, ծո։ Ես ի՞նչ ձև կխոսաս հետ, արա։ Ոնց որ պետք է։ Արամ որն է, ծո։ Ձերն է հետ։ Ես երկրորդ վաշտի տղերքը քանի գնում դուխավորվում են, հա։ Մենք միշտ էլ այդ մալ ենք եղել։ Սովնարա։ Բարերը չափավոր է։ Դարի ստիղ քսի։ Մի րոպե մելո։ Ստեղ տեղը չի։ Եկե կապտյուրկա։ Սպասենք։ Ոչինչ, բանագեն տեղն է, որ քեզի կսարկե նորմալ տեղա։ Ախպեր վեճներ ու չտնեք, մտինք ջարդենք ու գելինք։ Ախպեր, բայց ես ով էր, է։ Լավ էլի համբարձում։ Լուրջ եմ ասում, ախպեր։